Ինչպես ազատվել ծխախոտից։ Առաջին։ Մտածիր հետևանքների մասին։ Անհրաժեշտ է հիշել այն բոլոր բացասական ազդեցությունները, որոնք ծխախոտը կարող է թողնել ձեր առողջության վրա։ Ուսումնասիրեք համախոհների հետ պատմություններ այն մասին, թե ինչպես է ծխելը խոչընդոտում կյանքին, որպեսզի խուսափեք դրանցից։ Երկրորդ։ Նվիրեք ժամանակ և էներգիա ձեր հոբիներին։ Փոխարինեք ծխախոտը նվիրվելով այնպիսի գործողություններին, որոնք ձեզ հուզում են կամ սիրում եք։ Հոբիները կարող են տրամադրել միտքը շրջանցելու ծխելու ցանկությունը։ Երրորդ։ Ապահովիր քո առողջությունը։ Ծխախոտը ազդում է մեր սրտի, շնչառության և ընդհանուր առողջության վրա։ Երբ դու հրաժարվում ես ծխախոտից, դու կատարում ես քայլ դեպի ավելի առողջ և երկարատև կյանք։ Դիր քո առջև կտրուկ նպատակներ։ Նպատակը քեզ համար պետք է լինի ավելի մեծ, քան պարզապես ծխախոտից ազատվելու ցանկությունը։ Դու կարող ես մտածել, թե ինչպես դա կօգնի քեզ լավ զգալ, բարելավել քո ֆիզիկական վիճակը կամ ապահովել ավելի առողջ ապրելակերպ։ Հինգերորդ։ Հոգեբանական մոտեցում։ Ծխախոտից կախվածությունը սովորաբար կապ ունի սթրեսի, կառավարման մեխանիզմների և պայմանական ռեֆլեքսների հետ։ Ուսումնասիրիր, թե երբ և ինչու ես ծխում։ Ամեն անգամ, երբ ուզես ծխել, հիշիր այդ պահը և նորովի ընտրիր դա փոխարինելով առողջ սովորություններով։ Վեցերորդ։ Ֆիզիկական ակտիվություն։ Փորձիր կիրառել տեխնիկա, երբ ծխելը քեզ կստիպի քո ուժերը կենտրոնացնել այլ բանի վրա, օրինակ՝ զբաղվել ֆիզիկական ակտիվությամբ կամ խորը շնչառական վարժություններով։